Bonjour. Comment ça, son bonjour? Bari Luis Bolorit, menke sore gelen geli inchanek. Yes, it's a washing. Yes, hanem. Luis Varenk, for a bit of Savorini. Arava chut, irekat yashik enk stacel. Oui? Ova batum yashik nere? Mama! Mama, Mika. Allez, assis-toi. So, sksumenk arachi yashikits. Zalando yashika eri. Ուբանը աննայ հերախոսը ընկավ, ինչպես միշտ ինչ-որ մի բան լինում է։ Սպասեք, մեր տեղավորվենք։ Բայց ու ընգար, ապերո ջան։ Կներեք ես կարդ գմպիկի համար, այլի, ես էլ ասում ես չի ձեն եկավ, լավ չէ իդրել հերապսոս։ Անցած վիդյոյում բանը չէ ինգար էլ, հիկան անջատել էլ կեսից։ Այլո, բացում ենք, այս ինչա։ Այս ումնա դնաս։ Ումնա։ Մի քայլ։ Այսի տատիկի կոմից այս յաշիկները, այս իրանք ես սրանից բանը նվերների մեջ ունեն, պասիկյանին ումեին ենց ասել իկան չասկանարը, բայց լավ հայրին ասել, սաղ մի խոսկով այս սրակալմինների իրանորդարվա նվերների մեջ համտնում, ու հետո տեսանք, որ կանաշնել կար, հիմա բացում ենք երկրորդ յաշիկը, այսի բենի համարա։ Այսի կերա տատիկի կոմից։ Տատիկի կոմիցա։ Տատին առել է ուզում ասել։ Սոգի։ Կարմինա բենինա։ Այսի նույնի կարմիններնա բենիննա, այվ ինքին կարմինները վերսել, բենը չգիտես խիտեսավ, ինքն էլ ուզեց հավանեց։ Մի խոսքով ես երավան բենին է, այլի տատիկի կոմից։ Սա վերջում մոտիկից սաղ ծույս կտամ, որկի որ մոտիկ եմ դնում հարմար չի լինում նկարելը։ Իսկ սա ինչ է, ինչ է, ինչ է։ Ես չեմ առել եմ, տատին առել, տատին առել, ես եմ առել, բայց տատին ապողզվել, այսիքն տատին առել, ճոգիր, ճոգիր, ջորջ, անուշ տատին ապողզվել, այդ տատին, այսիքն Ա, այս նույն են արդույքեղ ու բոյիցա, պրոստը փոքր տեսակնա, ես չի տես որ փոքրն էլ կար, իրանց նոյելի նվերների մեջ ենց ասա, չուտ են ստացել նոյելի նվերների կեսը, արդույքին սրա մեծն էր, հետո մի կայն հեռողսան ման ուղեղը զարգացնող մեջը խաղեր ու բաներ ունի։ Ուղեղ ուտով պանաս կարավար ես։ Ես է նիկայի բոտ հասիքներն ա։ Նենց հարմար են։ Առաջ անգամ եմ ես մարկի բոտ հասնել փորձում։ Հա մի քեսը։ Ամենաշատը, որ սենց ես մաս մի խոսկով ու նույնի կարմիրները, դե բայց աստեն մեծայիներ շնորուքներով ամ։ Մի խոսկով ես կանը, գոհես, գոհես, հապասեք մատիկ էլ հատնենք թոնարիք, պասեք, պասեք, բայց մեջ թուղթը հանել ես, այլ կայլ տենանք, այլ է, կանգիս տենանք լավա, հել կայլի տեսնեմ լավա, դե ենքով կայլի, որ տենան մարդիկ,
Գոհես։ Հա։ Ինչ են ասում։ Ինչ են ասում։ Ում են ասում։ Աստատին։ Աստատին։ Okay, այսքան էլ մեր վիդեոն, ճիշտ է, կարճ, բայց դե հիմա էդ է։ Սպասեք նոր հետաքրքիր վիդեոների։ Սիրում ենք բոլորիդ։ Ինչ ենք ասում։ Այսինքն բաց է։ Կբաց է, բայց հաջող չես անում ոչ մեկի։ Հաջող։ Ցտեսություն ձեզ ասա։ Ցտեսություն ձեզ ասա։ Մի խոսքով։ Մինչ մյուս վիդեո։